Grand Candy նոր սառը սուրճեր է թողարկել ու ես կփորձեմ ու տեսնեմ որն է ամենալավը։ Ուրեմն տեսեք, ունենք դասական թոնուս, թունդ տարբերակը, առանց շաքար տարբերակը, նրանց համար, ովքեր հետևում են իրենց կազմվածքին, և նույնիսկ առանց կոֆեինի տարբերակը։ Եկանք արդեն վերջին սուրճին, առանց կոֆեինի։ Վայ ժողովուրդ ջան, սա իրոք թարմացնում է։ Շատ հաճելի ու մեղմ համ ունի։ Ամենակարևորը, արհեստական ոչ մի համ չկա, իսկական սառը սուրճ է։ Ու ասեմ, ես ընդհանրապես սուրճի սիրահար չեմ, բայց Grand Candy տոնուս սառը սուրճը ինձ շատ դուր եկավ։ Մի րոպե, մի րոպե, առանց կարծիքս հայտնելու ո՞ւր են գնում։ Կլասիկ համը ինձ համար ամենալավն էր ու ես սա կգնահատեմ 10-ից 10։ Հաջորդը գալիս է թունդ տարբերակը, կգնահատեմ 10-ից 8։ Անկեղծ ասած, առանց շաքարինը ինձ այդքան էլ դուր չեկավ, 10-ից 5։ Եվ գալիս է արդեն ամենավերջինը, ես չգիտեի, որ կոֆեն կարող լինի առանց կոֆեինի, 10-ից 9։ Մեր հայկականը։